Հայկական ջազ 70-ի բարի ավանդույթների վերականգնման փորձը հաջողված է, այն արդեն իրականություն է։ Լեպլեցուն դալիչն ու հանդիսատեսի բուրըն ընդունելությունը վկայում են, որ մեր հասարակությունը այս օրինակ երաժշտության պահանջն ունի։ Ամբողջ նպատակերն է, որ ամիսը մեկ անգամ պետք է ջազ համերգներ կազմակերպենք Գյումրիում։ Նպատակը որակյալ երաժշտության տարածումն է Գյումրիում։ Նյու Յորք Երևան խումբը ղեկավարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դաշնակահար ջազմեն Վահագն Հայրապետյանը։ Նախմբի հետ համագործակցում է արդեն 16 տարի եւ համատեղ համերգի միտքը շատ պատահական է հղացել։ Նրանք առաջին համերգները սկսել են Նյու Յորքից, այսօր նրանք արդեն Գյումրիում են։ Առաջին անգամ Գյումրիում են ու շատ պատասխանատու ես համար համերգ է այսօր սպասվում։ Համերգի հիմքում դասական, հայկական, ժողովրդական եւ ամերիկյան ջազի միահյուսումն է։ Ջազմենների նպատակն է ցույց տալ, որ հայկական երաժշտության գաղտնիքները հասկանալու եւ ներկայացնելու համար պարտադիր չէ հայ լինելը։ Ազատությունն ա երևի իմ կյանքի ինչ որ մի մասն ա, իմ ամենահանկեղծ տեղը իմ համար այդ տեղն ա, երաժշտական ասպարեզի մեջ։ Ջազը երաժշտության այն ժանրն է, որն ունի յուրահատուկ առանձնահատկություն, դրանով իսկ տարբերվում է մյուս բոլոր ժանրերից։ Ջազի հիմքում իմպրովիզացիան է։ Ջազն իր հանդիսատեսին վարություն է ներարկում, ասում են ջազմենները։ Հայկական ջազի միջոցով խմբի անդամները սկսել են ոչ միայն յուրացնել հայ երաժշտարվեստի գաղտնիքները, այլ իրենց համար բացահայտել են հայերենը։ Խմբի անդամ Սևամոր Ցեյդը հիանալի հասկանում եւ մի քիչ էլ խոսում է հայերեն։ Ջազ իմ կյանք։ Բոլորը իմ կյանք ես լսում եմ ջազ, պապա ջազ երաժիստ, ես ամեն օր ես լսում եմ ջազ, բլուզ։ Ջազը դա զրույց է, որը պատմություն է ներկայացնում։ Խմբակային աշխատանքի միջոցով հանդիսատեսին ենք փոխանցում մեր ասելիքը։ Ջազը իր մեջ էմոցիա ունի, չնայած ոչ ոք չի կարողանում բացատրել, թե ինչ է ջազը, բայց կարողանում են ասել, թե ինչ է տալիս մարդուն անկախ իր հարդվածքից։ Նյու Յորք Երևան խմբի երաժիշտները տպավորված էին հայկական մշակույթով ու ավանդույթներով։ Նրանք հայկական երաժշտության մեջ գնահատում են դարերի հպարտ պատմությունն ու ուժը։ Հայաստանի մասին նրանք քիչ բան գիտեն, բայց նրանք հիացած են հայ մշակույթով։ Ինձ հետաքրքրում ու ձգում է հայազգը, զարմացած եմ հայերի վերաբերմունքից ու նվիրումից դեպի իրենց արմատները, դա մի տեսակ մեզ էլ է հարազատ դարձել։ Ինձ թվում է, թե սովորը երիտասարդի ականջը այսօրվա աղավաղված երաժշտությունը լսելուն, այդ զիբիլ երաժշտությունը, որը չես հասկանում, թուրքական է, արաբական է, չգիտեմ, անհասկանալի երաժշտություն, եւ նրանց ականջները կարող են այդպես երկար լսեն, սովորեն իմանան, որ իսկական երաժշտությունը դա է, բայց ես զարմացա, որ նրանք ձգտում են դեպի ջազին։ Նման համերգներից հետո կոտրվում է այն կարծրատիպը, որ վերջին տարիներին Հայաստանը ջազից հեռու է եւ մարդիկ լսում են միայն օտարամոլ եւ օտարահունջ արևելյան ելևէջներով համեմված կատարումներ։ Այս օրինակ նախաձեռնությունները գալիս են ապացուցելու, որ ամեն ինչ դեռ կորած չէ։ Մարգարիտա Մինասյան, Անդրանիկ Վարվարյան, Ազդարար։